Գարուն էր բացվել, գարուն էր դրսում, զարթոնք էր արդեն բնության ներսում, Աստված նստել էր ու դավ էր հյուսում, մորթված հայեր էին ամեն մի փոսում, վաղ առավոտ էր, լույսն էր նոր բացվել, արեգակը քնից դեռ չէր արթնացել, բակում արյունից ողջ հողն էր թացվել, ողջ ընտանիքից մարդ չէր մնացել, այդ տեսարանին չեմ կարող նայել ու ցավից Աստծուն չհայհոյել, մորթել էին մանուկ ու նաև ահել, ծառից կախել էին հարսիկին ջահել, ծառից էր կախված հարսիկը ջահել, դեռ տարի չկար, որ կին էր դարձել, մանկահասակ էր, անմեղ սրբի պես, ախ Աստված, ասա ես ինչ ասեմ քեզ, այժմ չեմ կարող արցունքս պահել, մարդը չէր կարող նման բան անել, թուրքերը նրան ծառից էին կախել, փորը բացել էին, առաջնեկը հանել, չէ, չեմ կարող ես նայել նրան, փորը թրատված, կատարված իրան, կախել էին ծառից հղի աղջկան, մի մատաղցու ոչխարի նման, դեռ կանգնած էին թուրքերը ոչրոտ, վայրենի քրքիր, ծիծաղ, հրարոց, փորից հանել էին մանչին չծնված, ինչու ես լռում, դե խոսիր, Աստված, ճոճվում էր թուրը գազանի ձեռքին, ու բսկտվում էր խեղճ հարսիկի դին, լպիվ ծիծաղ էր ասքյարի դեմքին, չծնված մանչն էր մյուս ձեռքին, գազան ոչլոտը ոչ մարդանման, գռազն էր տարել, մանչ էր ծնվելու, նա քրքջում էր վայրենու նման, կրած ղուրուշն էր այժմ առնելու, եղածն էր տերը հանգիստ դիտելու, բայց թուրքի ձեռքը նա չէր բռնելու, Աստված, դու հոգի երբ ես առնելու, որքան եմ դեռ քեզ ես հայհոյելու, գարունը արդեն իր հունն էր մտել, առագիլներն էին տուն դառնում նորից, ռանչպար մարդը իր արտն էր մտել ու վար ու ցանք էր նա անում նորից, իր հորովելն էր նա երգում նորից ու իր արտի մեջ քրտինքն էր թափում, մի բուռ վերցնում էր նոր վարած հողից ու քնքշորեն պահում էր ափում, ապրիլի 24-ն էր, գարուն էր դրսում, հայի արյունն էր գետի պես հոսում, մահն էր թևածում ողջ Հայաստանում, մահն արթնացել, իր հունձն էր անում, ջարդեր էր սկսել ողջ Հայաստանում, Սասունում, Մուշում ու Արդահանում, Ղարսում, Ոստանում, նաև Տարոնում, Բաղեշում, Վանում, Ցոբք ու Կարինում, դեռ նոր էր ելել, բարձրացել արփին, երեխեքին մորթել էին դպրոցի ճամփին, առավոտ լուսով վաղորդյան ծեքին, արյունով էր ներկվել Գասպարի այգին, կնոջն էին մորթել, հենց դռան տակին, մայրն էր մորթված ընկած հատակին, երեխեքի դիերն էին սեղանի տակին, խելքը լքել էր վարպետ արտակին, գորին մորթել էին դեռ չելած արփին, թոռանն էլ
աղբյուր գնալու ճամփին։ Գյուղը վառել էին կեսօրվա տափին, զարզաններ ընկած գետակի ափի։ Մարդկանց այրել էին հենց եկեղեցուն, ամենուր դիեր, ամենուր ավեր, մարդկանց կենդանի թաղել էին փոսում, տեսնողը անգամ կխելագարվեր։ Ամենուր դատարկ շեն ու քաղաքներ, ամենուր միայն լոկ ավերակներ, ամենուր լլկված հարս ու աղջիկներ, խենթացած մարդիկ ու խելագարներ։ Եկեղեցու ներսում դերմոմը ձեռքին, մորթել էին ջահել, գեղեցիկ մի կին։ Թուրը խրված էր տերտերի կրծքին, թուրքը չէր խնայել, ոչ մանուկ, ոչ կին։ Երեխեքին մորթել էին մոր աչքերի դեմ, նոր սիրտն էր կանգնել, էլ չէր դիմացել։ Կնոջն էին բռնաբարել մարդու աչքի դեմ, մարդն էր տեսածից, ցավից խենթացել։ Մարդիկ արթնացել էին զանգերի կանչից, տեր հորն էին կախել հենց վանքի խաչից։ Թուրքը կարչել էր տան փոքրիկ մանչից, մայն էր փրկություն խնդրում արարչից։ Նոր կտրած գլուխը, գնդակ դարձրած, ֆուտբոլ էր խաղում թուրքը անաստված։ Ամենուր մարդկանց դիեր էին ընկած, թուրքը չուներ խիղճ ու չուներ Աստված։ Ամենուր հային կյանքից էին զրկել, հայի արյունով էին ողջ հողը ներկել, հայերին մորթել, արյուն էին լակել, դրսում գարուն էր, բայց ձյուն էր եկել։ Թափված արյունից գետ էր գոյացել, արյունը տաք էր, այն դեռ չէր սառել։ Տեսածից երկրագունն էր վախից քարացել, էլ չէր պտտվում, նա կանգ էր առել։ Իսկ այժմ շուռ գամ ու ասեմ, Աստված, երբ ամենուր էր ջարդ ու կոտորած, երբ ողջ երկիրն էր կրակի մատնված, դու որտեղ էիր, ուր էիր թաքնված, դու որտեղ էիր, ուր էիր, Աստված, միթե չէիր տեսնում արյունը հեղված, երբ մարդիկ էին գոռում խենթացած, դու որտեղ էիր, Տեր, որտեղ էիր քնած։ Իսկ այժմ ասա, դու որտեղ էիր, Տեր, երբ խաչում էին սարկավակ տերտեր, ինչու էիր հային դու թողել անտեր, ինչու էիր խիղճը դու կորցրել, Տեր, որտեղ էիր, Տեր, որտեղ էիր, ասա, այս մոխիրն ով էր, աղջիկ, թե տղա, եթե կարող ես, այժմ ինձ ասա, ես քո ինչն ասեմ, մեղա քեզ մեղա, եղերն էր եղերն, ինչ ապրի գարուն, հայը մորթված, սար ձոր արյուն, հայն ինչ էր արել, դու ինձ ասա, Տեր, որ թողիր մորթվեն, թե մանուկ, թե ձեր, նստել էիր գահիդ, դու կույրի նման, միթե չէիր տեսնում ծով այդ արյան, ինչու թողեցիր հային անպաշտպան, ինչու օգնեցիր թուրքին ցեղասպան,
Ինչու էիր օգնում դու թուրքին տգետ, որ ժայռից նետի մորը մանկան հետ։ Ինչու էիր ընկեր դարձել թուրքի հետ, ինչու չէիր կանխում եղեռն չարաղետ։ Ինչու էիր թողնում հայը մորթվի, ինչու էիր թողնում, որ եղեռն արվի, որ հայը ցավից ճչա, գալարվի ու կամաց նախ էլ ագարվի։ Գիտեմ, մեր ցավը դու չես բուժելու, ու հայը ցավից դեռ շատ է լալու։ Ահեղ դատաստան չկա, չի գալու, թե չէ էլ թուրքը երբ ես քալու։ Իսկ այժմ, Աստված, ինչ էլ որ անես, եղեռնի համար ես չեմ ների քեզ, ու այնքան պիտի ես անիծեմ քեզ, մինչև որ մի օր իմ հոգին առնես։